Այսօր օրվա ընթացքում շարունակվել են համառ մարտերը, որի ընթացքում մեր զորքերը հերոսաբար հետ են մղել հակառակորդի բավական փոփոխված մարտավարությամբ իրականացված գրոհները, ռազմական գործողությունները տարբեր հատվածներում։ Հիմնական կիզակետն էլի եղել են հյուսիսն ու հարավը։ Այս մասին լրագրողների հետ ճեպազրույցում ասաց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովհաննիսյանը։ Մոտավորապես 23-ից 24 ժամվա ընթացքում հակառակորդն իր հարձակվողական տապալված գործողությունների արդյունքում կրել է որոշակի կորուստներ, մասնավորապես 130 մահացած զինծառայողներ, մոտ 200 վիրավորներ։ Հայկական զինված ուժերի կողմից խոցվել է 29 տանկ և զրահատեխնիկա, 3 ծանր հրանետային համակարգ, որը հայտնի է ՏՕՍ անվամբ, 1 սմերջ տեսակի համազարգային կրակի կայանք, 11 անօդաչու թռչող սարք, ասաց Արծրուն Հովհաննիսյանը։ Այս պահին էլ մարտերը շարունակվում են, դրանք փոփոխական են տարբեր ինտենսիվությամբ։ Ըստ Հովհաննիսյանի հակառակորդն անդադար փորձում է ինչ-որ գործողություններ իրականացնել։ Մեր զինված ուժերը պատասխանում են իրենց, ոչ թե զուտ պաշտպանվում են։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը պաշտոնապես հայտարարում է, որ ադրբեջանական լրատվամիջոցների կողմից ակտիվորեն տարածվող տեղեկատվությունը, թե իբր այսօր հայկական կողմն օգտագործել է .ու հրթիռային համակարգ, ակնհայտ սուտ է և չի համապատասխանում իրականությանը։ Միաժամանակ խստորեն զգուշացնում ենք, եթե ադրբեջանական կողմն իբր պատասխան հարված հասցնելու պատրվակով մտադիր է օգտագործել այս ապատեղեկատվությունը և կիրառել նմանատիպ կամ ավելի մեծ տրամաչափի և հեռահարության հրթիռային համակարգ, ապա հայկական կողմի պատասխանը լինելու է ակնթարթային, հուժկու և խիստ կործանարար։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը գրում է. Ադրբեջանի Հանրապետությունը Արցախի Հանրապետության դեմ հարձակողական օպերացիայի օդային ղեկավարումը հանձնեց Թուրքիայի ռազմաօդային ուժերին։ Այսօր ժամը 10:00-ից սկսած Թուրքիայի Հանրապետության օդուժի Քյուրդամիրից թռիչքներ իրականացնող 2 F-16 կործանիչները, ինչպես նաև ադրբեջանական օդուժի Su-25 տիպի գրոհիչները, Բայրակթար տիպի հետախուզահարվածային ԱԹՍ մեծ բարձրությունների վրա հրթիռառմբային հարվածներ են հասցրել Արցախի Հանրապետության Հադրութի և Մարտունու շրջանի բնակավայրերին։ Օդուժը գործում է թուրքական Ե-7Տ օդային հեռավար հրամանատարական կետի կառավարմամբ Էրզրում Ղարս հատվածից։ Հավանական է, որ Թուրքիայի ռազմաօդային ուժերի ղեկավարությունը գտնվում է ինքնաթիռի մեջ։ Բացի այդ, Հադրութի շրջանի սահմանից որոշակի խորության վրա գործում է թուրքական ԱԹՍ հրամանատարական կետը, որն անմիջական ղեկավարում է ադրբեջանական հարվածային ինքնաթիռների կրակը։ Վերոնշյալ ինֆորմացիան անմիջականորեն դիտարկվում է, արձանագրվում ՀՕՊ և ավիացիայի միացյալ հրամանատարական կետից։ Բարի երեկո հարգելի հայրենակիցներ, միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները, մարտական գործողությունները շարունակվում են և նախ ամենակարևորի մասին քիչ առաջ Պաշտպանության նախարարությունը պաշտոնապես հայտարարեց, որ ուրեմն Ադրբեջանի ագրեսիան, որ իրականացում է Արցախի և ողջ հայ ժողովրդի դեմ, ըստ էության ռազմական գործողությունների օդային ղեկավարումը Ադրբեջանը հանձնեց Թուրքիայի զինված ուժերին, մասնավորապես այսօր առավոտյան ժամը 10:00-ից սկսած կոմբինացված, համակարգված, ուրեմն օդային հարվածներ են հասցվում Արցախի զինված ուժերին, խաղաղ բնակչությանը, Հադրութի և Մարտունու տարածաշրջանի խաղաղ բնակիչներին, խաղաղ բնակավայրերին։ Այս ընթացքում ուրեմն Քյուրդամիր ավիաբազայից գործող թուրքական ռազմաօդային ուժերին պատկանող F-16 կործանիչները, Ադրբեջանի ռազմաօդային ուժերին պատկանող Su-25 գրոհիչները, Բայրակթար տեսակի թուրքական անօդաչու թռչող սարքերը, ինչպես նաև այլ օդային հարձակման միջոցների հարձակողական և հարվածային հեռահար գործողությունները ղեկավարում է Թուրքիայի ռազմաօդային ուժերին պատկանող օդային ղեկավարման կետից, Ե-7Տ տեսակի օդային ղեկավարման կետից, որը գործում է Թուրքիայի տարածքից Էրզրում Ղարս հատվածում կատարելով մարտական հերթապահություն և իրականացնելով կառավարումը օդային
կետից։ Հնարավոր է հենց այդ օդային կետի մեջ էլ գտնվում է ուրեմն հրամանատարությունը, թուրք հրամանատարությունը, որ իրականացնում է այս ամենը։ Գործողությունները մեկ հստակ հավաստանշում են, ուրեմն կան համապատասխան հոբ եւ ավիացիայի միացյալ հրամանատարական կետի արձանագրված փաստերը, որոնք կներկայացվեն օբյեկտիվ հստման նյութերի հիման վրա։ Այս հարվածների ընթացքում տուժել են նաև խաղաղ բնակիչներ։ Այսօր Արցախից մենք ունեցանք համապատասխան հաղորդագրություն, որ Հադրութում, Մարտունիում, ինչպես նաև այլ բնակավայրերում իրականացված հարվածների արդյունքում տուժել է խաղաղ բնակչություն, քաղաքացիական ենթակառուցվածքներ, ինչպես նաև բնականաբար այդ հարվածները ուղղված են եղել զինված ուժերին, ստորաբաժանումներին, բանակին։ Օրվա ընթացքում ընդհանուր առմամբ շարունակվել են համառ մարտերը, որի ընթացքում մեր զորքերը հերոսաբար հետ են մղել հակառակորդի բավականին փոփոխված մարտավարությամբ իրականացված հարձակողական գործողությունները, գրողները տարբեր հատվածներում, հիմնական կիզակետը էլի եղել է հյուսիսը եւ հարավը։ Օրվա ընթացքում ընդհանուր առմամբ երեկվա մեր հաղորդած տվյալներից հետո ըստ էության մոտավորապես 23-24 ժամվա տարբերությամբ ընթացքում հակառակորդը իր հարձակողական տապալված գործողությունների արդյունքում կրել է որոշակի կորուստներ, մասնավորապես 130 մահացած զինծառայողներ, որ բացի դրանից մոտ 200 վիրավորներ, հայկական զինված ուժերի կողմից խոցվել է 29 տանկ եւ զրահատեխնիկա, 3 ծանր հրանետային համակարգ, որը հայտնի է որպես TOS անվամբ, ուրեմն 1 SMERSH տեսակի համազարգային կրակի կայանք, 11 ԱԹՍ։ Տվյալները կարող են որոշակիորեն փոփոխվել, որովհետև ընթացքում մարտերը գնում են պաշտպանության բանակը իր կողմից առանձին, մենք առանձին ամփոփիչ տվյալներ ենք հաղորդում։ Այս պայդրությամբ էլ մարտերը շարունակվում են, մարտերը փոփոխական են տարբեր ինտենսիվությամբ, տարբեր ուղղություններով։ Ըստ էության հակառակորդը անդադար փորձում է ինչ-որ գործողություններ իրականացնել եւ մեր զինված ուժերը պատասխանում են իրենց գործողություններով եւ ոչ միայն զուտ պաշտպանվում են։ Թերևս օպերատիվ իրավիճակի մասին այսքանը, եթե մենք ունենանք էլեկտրոնային հարցեր կպատասխանեմ, այս բային հարցեր չունենք։ Ես օգտվելով վարորդից ուղղակի, քանի որ օրվա ընթացքում էլի եղան ապատեղեկատվության ներկայացնող նյութեր, խնդրում եմ եւ հորդորում եմ մեր ողջ բնակչությանը սոցիալական տիրույթում ակտիվորեն ներգրաված քաղաքացիներին, իսկ իրենք շատերը ներգրաված են, չտարածել ադրբեջանական կեղծ տեղեկությունները, չտարածել Ադրբեջանի իբր ճակերտավոր հերոսական գործողությունները ցույց տրվող տեսանյութեր եւ այլն։ Դրանց տարածում այսօր բավականին մեծ տեմպ ուներ, երբևէ այս նախորդ օրի ընթացքում նման տեմպ չի եղել։ Խնդրում եմ, հորդորում եմ նման բաների չտրվել, զերծ մնալ, ուրեմն նման նյութերի տարածումից, տարատեսակ, չգիտեմ, թեկուզ եւ աննախադեպ մեր հաջողությունները, բայց չհիմնավորված կերպով ներկայացված փաստերից, առավել եւս հակառակ փաստերից։ Այսքանը կհանդիպենք, շարունակում եք տեղեկատվական կենտրոնի աշխատանքները եւ Ստեփանակերտում եւ Երևանում։